Բարի օր հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերն է, ես Գառնի Մութաֆյանն եմ, կարևորի մասին նախ համառոտ։ Խուզարկություն Արմավիրում, ինչ մանրամասներ են հայտնի։ Փաստաբանը ներկայացրել է Արշակ Սրբազանին վերագրվող տեսագրության փորձաքննության արդյունքը, ինչ է պարզել քննությունը։ Բոլոր փորձագետները իրենց երկրներում լիցենզավորված դատական փորձագետներ են, համապատասխան ոլորտի։ Արցախի շարժումը հանուն պատմական արդարության էր, լրանում է շարժման 38-ամյակը, Արցախի պաշտոնյաներն այցելել են Եռաբլուր։ Ալիևը վրեժ է լուծում Արցախի առաջին պատերազմում պարտության համար, միջազգային մամուլի արձագանքը։ Փաստաբան Արսեն Բաբայանը ներկայացրել է Արշակ Սրբազանին վերագրվող տեսանյութի փորձաքննության արդյունքը։ Փաստաբանի խոսքով քննչական կոմիտեն չի փորձել պարզել կարևոր հարցը։ Արշակ Սրբազանին վերագրվող տեսագրությունն իրական է, թե կեղծ։ Ընդ որում, փորձագետը չի հաստատում, որ տեսագրության մեջ պատկերված անձը Արշակ Սրբազանը նույն անձն է։ Ասում է, հավանաբար նույն անձն է, բայց քննչական կոմիտեն այդ հավանաբարը մոռանում է, ասել է Բաբայանը։ Հարց չի տրվել։ Արդյոք այդ տեսագրությունը իրականության հետ առնչություն ունի թե ոչ։ Արդյոք այդ տեսագրությունը կեղծիք է թե ոչ։ Հա որևէ նման հարց չի տրվել։ Հիմա ես դրա մասին, երբ որ արեցի իմ առաջին հայտարարությունը, ինչ էի ասում։ Ասում մենք հո չենք ասում, թե Արշակ Սրբազանը գանգրահեր մի բաց մաշկով մի երիտասարդ է, որը բոլորովին նմանություն չունի այդ տեսագրության մեջ եղած անձի հետ։ Մենք այլ բան ենք ասում, տեսագրության բովանդակությունը կեղծված է։ Դուք արհեստական բանականությամբ բազմաթիվ այդպիսի տեսագրություններ տեսել եք սարքած, չէ՞։ Բաբայանի խոսքով փորձաքննություն են իրականացրել Մոնտենեգրոյում, Ռուսաստանի Դաշնությունում, Սերբիայում։ Կան այլ երկրներ ևս, որոնցից սպասում են փորձաքննության եզրակացություններ։ Իսկ քննչական կոմիտեի փորձագետի մասին որևէ տեղեկություն չունեն, չգիտեն ով է, ինչ կրթություն է ստացել։ Բոլոր փորձագետները իրենց երկրներում լիցենզավորված դատական փորձագետներ են, համապատասխան ոլորտի, որոնց նաև դիպլոմները, նրանց վկայականները, փաստաթղթերը ամբողջությամբ դրված են փորձաքննության եզրակացությունները, որոնք կլինեն հասանելի։ Մասնավոր ընկերություններում են աշխատում եք։ Տեսեք, մի Ռուսաստանին օրինակ կազմակերպություն է մի ամբողջ, որը տարբեր փորձաքննություններ է իրականացնում, Սերբիան ու Չեռնոգորիան իրենք անհատներ են, որոնք լիցենզավորված են պետության կողմից որպես փորձագետ դատական փորձաքննություն իրականացնելու համար։ Իսկ Ավստրիայում ավարտվել է եպիսկոպոսաց հավաքը, հոգևորականները հայտարարություն են տարածել, հորդորելով իշխանությանը դադարեցնել եկեղեցու նկատմամբ հալածանքները, գործել սահմանադրությամբ և հակասությունները լուծել երկխոսության միջոցով։ Իդեպ վեհափառին աջակցող հայտարարության տակ ստորագրել է նաև Փաշինյանի այսպես կոչված բարենորոգման ծրագրին միացած հոգևորականներից Հովնան arczepiskopos Տերտերյանը։ Դադարեցնել եկեղեցու հանդեպ հալածանքներն ու հարգել եկեղեցու դարերով ամրագրված ինքնիշխանությունն ու ինքնավարությունը, եկեղեցի պետություն հարաբերությունները խարսխելով փոխադարձ հարգանքի, իրավասությունների հստակ տարանջատման եւ ազգային շահի առաջնահերթության վրա։ Վերջ դնել շինծու մեղադրանքներով ու զրպարտություններով եկեղեցականների ու ազգընտիր ամենայն հայոց հայրապետի նկատմամբ բռնաճնշումներին, ազատ արձակել կալանավորված 4 սրբազան մեր եղբայրներին, քահանային, նաեւ եկեղեցի ի պաշտպանություն հանդես եկած հայորդիներին, գործել բացառաբար Հայաստանի սահմանադրությամբ, օրենսդրությամբ եւ միջազգային օրենքներով եւ հավատարիմ մնալ հռչակված ժողովրդավարական սկզբունքներին, արկա խնդիրներն ու հակառակությունները փարատել երկխոսության ոգով առանց նախապայմանների, զերծ մնալով անհեռանկար վերջնագրային խոսույթից։ Քիչ առաջ Մայրաթորը հայտարարել է, որ 85 տարեկանում երկարատև հիվանդության պատճառով մահացել է Մեծիտան Ընկիլիկ հոգաթողիկոսության միաբաններից Տաթև arczepiskopos Սարգիսյանը։ Ժամեր առաջ ներքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ Արմավիրում խուզարկություններ են իրականացնում մոտ 20 հասցեներում, այդ թվում Մերձավանում, թե որն է իրավապահների գործողությունների պատճառը, դեռևս պարզ չէ։
Ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում, մարզի 20-ամյա բնակիչն իր մեքենայով Երևան-Երասխ ավտոճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել ծառերին, հողաթմբերին, մոտ 25 մետր շրջվելով հայտնվել հողամասում։ Վարորդը տեղում մահացել է։ Ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի, վարորդը ծառայում էր Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասերից մեկում։ Համազգային պայքար, հանուն արդարության, պատմական ճշմարտության և միացման։ Այսօր լրանում է Արցախի շարժման 38-ամյակը։ 1988 թվականի հենց այսօրը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային խորհուրդը որոշում ընդունեց դիմել խորհրդային իշխանությանը, Ադրբեջանի կազմից դուրս գալու և Մայր Հայաստանին միանալու համար։ Արցախի և Հայաստանի պաշտոնյաները հարգանքի տուրք են մատուցել շարժմանը հաջորդած պատերազմներում զոհված տղաների հիշատակին։ Պաշտոնյաները համոզված են, Արցախյան շարժումը շարունակելը կամ արցախցիների իրավունքների համար պայքարը դադարեցնելը մեկ հոգու որոշելու հարց չէ։ Մեր պայքարը շարունակվում է, մեր իրավունքների պայքարը շարունակվում է, դա մեկ մարդով կամ այսօրվա իշխանությունների որոշելիք չէ, որ դադարում ենք պայքարել, մենք տեսնում ենք Հայաստանի Հանրապետությունում, որ մարդիկ անհաշտ են այդ մտքի հետ, Արցախի կորուստի հետ և այս հարցում մենք մենակ չենք և կարծում եմ Հայաստանում լինելով ազգային իշխանություններ այս բոլոր հարցերը և բոլոր մտահոգությունները կվերանան։ Մեր պայքարը անկախության կերտման համար սկսվեց Արցախյան շարժումով, Արցախյան ազգային ազատագրական պատերազմով և Արցախի ազգային ազատագրական պատերազմի հաղթանակով։ Դա մեր այսօրվա երրորդ հանրապետության ծառի արմատն էր։ Եվ եթե ոմանք փորձում են կտրել, չորացնել ծառի արմատը, իրանք կչորացնեն ամբողջ ծառը։ Իսկ այսօր Ադրբեջանը ոչ միայն ոտնահարում է արցախցիների վերադարձի իրավունքը, այլև դատում է մեր հայրենակիցներին կեղծ ու հորինված մեղադրանքներով։ Դոչե Վելեն գրել է, որ Բաքվում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը դատապարտել է ՑՄ ազատազրկման կամ երկարաժամկետ ազատազրկման, Ալիևի դիտավորյալ դաժանության ցուցադրման պատճառը մեկն է։ Նա վրեժ է լուծում Արցախի առաջին պատերազմում պարտության համար։ Պարբերականը զրուցել է փորձագետի հետ, որը շեշտել է, Ադրբեջանի նախագահը կարող է իրեն թույլ տալ նման խիստ դատավճիռներ, քանի որ նրան չի հետաքրքրում միջազգային քննադատությունը։ Բաքուն ակտիվացել է նաև լոբիստական դաշտում, կան հստակ թեզեր, որոնք առաջ մղելու համար Ադրբեջանի օգտին որոշումները օրենքներ գնելու համար Բաքուն ծախսում է միլիարդավոր դոլարներ։ Լոբիստական դաշտում էլ է Բաքուն գործում Անկարայի հետ, օգնության է գալիս նաև հրեական լոբինգը։ Ինչ մեխանիզմների է դիմում Ադրբեջանն այս դաշտում, ինչ խնդիր է դրել իր առջև Ադրբեջանն ու ինչ հակազդեցության է հանդիպում։ Պատերազմ առանց զինվորների, թուրք-ադրբեջանական տանդեմի քարոզչական ճակատը ռեպորտաժում։ Արցախ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, արևմտյան Ադրբեջան ու ագրեսորի դիմակից ձերբազատում։ Բաքուն մոբիլիզացրել է քաղաքական, ֆինանսական և դիվանագիտական ամբողջ ռեսուրսը միջազգային այնպիսի միջավայր ստեղծելու համար, որը կսպասարկի իր ռազմավարական շահերը։ Սա պարզապես հայտարարությունների պատերազմ չէ, սա ազդեցության համար մղվող պայքար է։ Միևնույն ժամանակ առաջ են մղում նաև արևմտյան Ադրբեջան այդ կեղծ նարատիվը, հատկապես Արցախահայերի տեղահանությունից եւ Արցախի լիակատար օկուպացիայից հետո իրենց գլխավոր նպատակը հատկապես Եվրոպայում լոբիստական կազմակերպությունների միջոցով հենց արևմտյան Ադրբեջան թեզը առաջ տանելն է։
Թուրք-ադրբեջանական տանդեմը միայն մարտի դաշտում չէ, որ համատեղ է գործում։ Անկարան բացում է դիվանագիտական դուռը, Բաքուն ապահովում ֆինանսական լծակները։ Մենք տեսնում ենք, որ բազմաթիվ դեպքերում թուրքական եւ ադրբեջանական այսպես կոչված համայնքների ներկայացուցիչները հանդես են գալի ընդհանուր ճակատով։ Թուրքական կազմակերպությունները, համայնքի ներկայացուցիչները, որոնք ավելի արմատավորված են արևմուտքում, իրենք տրամադրում են մեխանիզմները, որոշակի ազդեցության ճանապարհներ, իսկ ֆինանսավորման բեռը իր վրա վերցնում է Ադրբեջանը։ Ֆինանսական բաղադրիչն այս քաղաքականության առանցքային մասն է։ Խոսքը միլիարդավոր դոլարների մասին է, որոնք ուղղվում են քաղաքական որոշումների վրա ազդեցություն գործադրելուն, փորձագիտական դաշտում օրակարգ ձևավորելուն եւ մեդիա ազդեցություն ապահովելուն։ Միաժամանակ վերջին տարիներին նկատվում է լոբիստական ռազմավարության վերաձևում։ Մենք գիտենք, որ նաև Արցախը դարձրել են, այսպես ասած, տուրիստական կենտրոն, այնտեղ պարբերաբար հրավիրում են լրագրողների, տարբեր տուրիստական կազմակերպության ներկայացուցիչների եւ նրանց միջոցով հաջորդաբար միջազգային լրատվական գործակալություններում հրամցնում են այն ինֆորմացիան, որը ցանկալի է այդ թուրք-ադրբեջանական լոբիստական կոալիցիային։ Ադրբեջանական լոբինգն ակտիվացել է նաև օկուպացված Արցախում կատարված ավերածությունների եւ մշակութային վանդալիզմի հետևանքները քողարկելու ուղղությամբ։ Առաջնահերթությունների թվում է Զանգեզուրի միջանցքը, սակայն այստեղ Բաքուն գործում է ավելի նուրբ, հաշվի առնելով տարածաշրջանային բարդ հաշվեկշիռը եւ խաղաղության խաչմերուկ կոչվող օրակարգը։ Այս պահին իրենք առավելապես տեսանելի են հրեական կազմակերպությունների միջոցով արտերկրում։ Մենք եթե նախորդ տասնամյակի ընթացքում կտեսնեինք կոնկրետ Ադրբեջանից ֆինանսավորվող եւ այսպես ասած երիտ ադրբեջանցիներ իրենցից ենթադրող կազմակերպություններ Բրյուսելում, Գերմանիայում, Մեծ Բրիտանիայում եւ այլն, ապա այս պահին դրանք որպես այդպեսին չեն երևում, փոխարենը եկել է իրենց փոխարեն հրեական լոբին։ Թուրք-ադրբեջանական քարոզչության թիրախ է դարձել նաեւ Սփյուռքը։ Արցախի նախկին արտգործնախարարը ներկայացնում է վերջին օրինակներից մեկը։ Ամերիկայի վերջի օրերին նաև մի սկանդալ կա, թուրքական ծագումով հայտնի գիտնական բժիշկ, Մեհմեդ Özözk, որը նաև պետական պաշտոնյա է փաստորեն ԱՄՆ-ում, բացահայտ ատելության արշավ էր սկսել հայկական համայնքի հետ, մեղադրելով հայերին նրանով, որ նրանք ազգովից զբաղվում են խարդախությամբ եւ խաբեությամբ։ Սակայն ազդեցության համար մղվող այս պայքարը միակողմանի չէ։ Հայկական Սփյուռքը նույնպես փորձում է ձևավորել հակազդեցություն Ադրբեջանին զսպելու համար։ Ադրբեջանի կառավարությունը, Թուրքիո կառավարությունը միլիոններ վճարեն Ամերիկայի լոբիինգական գազམ་ագերբություններու որպեսզի մեկ կողմ դրվի Արցախի ցեղասպանական դերահանումը, մեկ կողմ դրվի բանակներու հարցը, մեկ կողմ դրվի Հայաստանի անվտանգության հարցը եւ ասորտեմ Ամերիկայի հայտարարի հանձնախումբը եւ Ամերիկահայ քաղուտը աշխատացելով 50 նահանգներու մեջ թե տաշնակցային մագարտակի վրա թե նահանգային մագարտակի վրա, նույնիսկ դեղային մագարտակի վրա, ասորտեմ գաշխատի։ Լոբինգը դարձել է քաղաքական պայքարի առաջնագիծը, այն չի չափվում հայտարարություններով, այլ ազդեցությամբ, իսկ ազդեցության համար պետք է ոչ թե արձագանքել, այլ խաղալ նույն կանոններով։ Մեր երկրի համար կարևոր հարցերն էլ միջազգային հարթակ են հասցնում ընդդիմադիր գործիչներն ու առանձին կազմակերպությունները։ Հույդա բյուրոյի անդամ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանը ՀԱԿ խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանում անդրադարձել է Բաքվի դատավարություններին, որոնք ամենևին խաղաղության մասին չեն, երկրում խորացող բռնատիրության, քաղաքական բանտարկյալների, հայ առաքելական եկեղեցու եւ վեհափառի դեմ արշավի ու ՀԱԿ մշտադիտարկման անհրաժեշտության վերաբերյալ հարցերին։ Իսկ խաղաղության խորհրդի նիստի օրակարգում այս հարցերից որևէ մեկը ներառված չէր։ Փոխարենը հնչում էին շնորհակալություններ խաղաղության հաստատման ու բարեկամության համար։ Փաշինյանն ու Ալիևը Վաշինգտոնում մասնակցում էին խաղաղության խորհրդի առաջին նիստին։ Թրամփը նրանց խնդրել է ցույց տալ, որ արդեն ընկերներ են։ Միացյալ Նահանգների նախագահը նրանց ոտքի է կանգնեցրել որպես իր հաստատած խաղաղության վառ օրինակ։ Վստահ չեմ, կարելի է արդյոք ասել նման բան։ Համենայն դեպս ես այդպես եմ կարծում։ Նրանք ընկերացել են։ Ոտքի կանգնեք, ոտքի, դուք ընկերացել եք պատերազմից հետո։
ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսն էլ շնորհակալություն է հայտնել Փաշինյանին եւ Ալիևին, ընդգծելով, որ նրանց գործընկերությունը ցույց է տալիս, թե ինչի կարելի է հասնել առաջնորդության միջոցով։ Շնորհակալություն բոլորից սա հնարավոր դարձնելու եւ ցույց տալու համար, թե ինչի կարող է հասնել իրական առաջնորդությունը։ Երբ դուք մի կողմ եք դնում զենքը, սպանությունները եւ ավերածությունները եւ ներդրում եք կատարում ձեր ժողովրդի բարգավաճման համար, մեծ բաներ կարող են տեղի ունենալ։ Այսպիսով, շնորհակալություն երկուսիդ էլ ձեր արածի համար։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մայիսին երկօրյա այցով կգա Հայաստան։ Նա կհանդիպի Նիկոլ Փաշինյանի հետ եւ կմասնակցի Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, որը կկայանա Երևանում։ Ռուսաստանի եւ Իրանի արտաքին գործերի նախարարները հեռախոսով զրուցել են Ժնևում կայացած Իրано-ամերիկյան բանակցություններից հետո։ Լավրովն ու Արաղչին քննարկել են Իրանի միջուկային ծրագրի շուրջ ստեղծված վիճակը, հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Խաղաղության խորհրդի անդրանիկ նիստում հայտարարել է, որ FIFA-ն $75 միլիոն կհատկացնի Գազայի հատվածում ֆուտբոլային նախագծեր իրականացնելու համար։ Նրա խոսքով Խաղաղության խորհրդի անդամները $7 միլիարդ են հատկացրել Գազայի վերականգնման հիմնադրամին, իսկ ՄԱԿ-ը $2 միլիարդ կհատկացնի մարդասիրական օգնության համար։ Միջազգային լուրերը ռեպորտաժում։ Վաշինգտոնում Իլհամ Ալիևի անվտանգության աշխատակիցները ծեծի են ենթարկել ադրբեջանցի ցուցարարներին։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ նրանք անպարկեշտ արտահայտություններ են հնչեցրել Ալիևի հասցեին։ Ռուսաստանն ու Իրանը համատեղ զորավարժություններ են անցկացրել Օմանի ծոցում եւ Հնդկական օվկիանոսում։ Հաղորդվում է, որ զորավարժությունները պլանավորված են եղել նախապես եւ դրանք որևէ կապ չունեն Միացյալ Նահանգներ-Իրան լարվածության հետ։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընն աշխատավորական կուսակցության կարևորագույն համագումարից առաջ մասնակցել է հրթիռային կայանքների ցուցադրությանը, անգամ նստել կայանքով մեքենայի ղեկին։ Պետական հեռուստատեսությունը նաև ցույց է տվել, թե ինչպես է Կիմ Չեն Ընը մայրաքաղաքում նոր բնակարանային նախագծի շինարարություն սկսում։ Իրանում բրիտանացի զույգը դատապարտվել է 10 տարվա ազատազրկման։ Լինցի ու Քրեյգ Ֆորմանները ձերբակալվել էին 2025 թվականի հունվարին Իրանում աշխարհով մեկ մոտոցիկլետով շրջագայելիս։ Նրանց մեղադրանք է առաջադրվել լրտեսության համար, ինչը Ֆորման զույգը կտրականապես հերքում է։ Նրանք այժմ գտնվում են Թեհրանի Էվին բանտում։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Իվետ Քուփերը դատապարտել է որոշումը, այն անվանելով սարսափելի եւ անհիմն։ Վատիկանն արհեստական բանականություն կօգտագործի պատարակները 60 լեզվով թարգմանելու համար։ Ծրագիրը թույլ կտա հավատացյալներին պատարակներին հետևել իրենց սմարթֆոններով։ AI-ի միջոցով կատարվող թարգմանությունը կգործի QR կոդի միջոցով, որը մասնակիցները կարող են սկանավորել Վատիկանի մուտքերի մոտ։ Այնուհետև նրանք կստանան իրական ժամանակում աուդիո եւ տեքստային թարգմանություններ առանց հավելված ներբեռնելու անհրաժեշտության։ Մոսկվայում ձյանառատ տեղումներ են գրանցվել, որը կաթվածահար է արել երթևեկությունը։ Մոսկվայի կանգառներում հսկայական հերթեր են գոյացել։ Մոսկվային հարվածած Վալի ցիկլոնը մարզից կշարժվի դեպի Սանկտ Պետերբուրգ։ Յարոսլավլ եւ Վլադիմիր քաղաքները նույնպես կարող են տուժել։ Ֆիլիպիններում ժայթքել է Կանլաուն հրաբուխը, Մոխրիսյան բարձրությունը հասել է 4.5 կիլոմետրի։ Տեղի բնակիչներին ու զբոսաշրջիկներին կոչ է արվել լքել խառնարանից 4 կիլոմետր շառավղով գոտին։ Ես չպետք է խմեի, ավստրալացի հեռուստալրագրող Դանիկա Մեյսոնը ներողություն է խնդրել ձմեռային օլիմպիական խաղերի անցկացման վայրից հարբած ուղիղ եթեր դուրս գալու համար։ Նա դժվարացել է արտաբերել բառերը եւ անընդհատ շպտացել է։ Զարա Սարգսյան, ABC Media։ Եվ վերջում, Աֆղանստանի կառավարությունն օրենք է ընդունել, որով տղամարդկանց թույլատրվում է ծեծել իրենց կանանց եւ երեխաներին, եթե դա չի առաջացնում ոսկորների կոտրվածքներ կամ բաց վերքեր։ Աֆղանստանում օրենքն ամուսնական ծեծը դասակարգում է որպես թազիր, հայեցողական պատիժ, այլ ոչ թե քրեական արարք։ Այն ստորագրել է Թալիբանի գերագույն առաջնորդը եւ փոխանցել երկրի դատարաններին։ Նույնիսկ այն դեպքում, երբ լուրջ վնասվածք է հասցվել եւ դա ապացուցում են դատարանում, տղամարդու համար առավելագույն պատիժը ենթադրում է 15 օրյա ազատազրկում։ Դատարան բողոք ներկայացնելու համար կինը պետք է ցույց տա իր վնասվածքները, տղամարդ դատավորին մնալով ամբողջությամբ քողարկված եւ տղամարդ խնամակալի ուղեկցությամբ։ Տղամարդ խնամակալը հիմնականում ծեծը կատարած ամուսինն է։
Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ ABC լուրերի գլխավոր թողարկումը ժամը 18-ին է, եթերում կլինի Աննա Սարգսյանը։